Պարոն Գալջյան, այդ ցավոք սրտի ես չեմ հավատում, որ դուք սրտացավ եք Երևանի կորչած մանկապարտեզների մասին։ Ես 92 թվի ծնունդ եմ, ճիշտ է, ես հիշում եմ, Դավթաշեն ծնվել եմ, մեր մանկապարտեզը կար, գնում է, եւ ես ձեզ հավատում եմ, որ շատ եւ շատ մարդիկ հաստատ գողացել են լիքը բան։ Բայց ախր խնդիրը այն է, որ դուք արդեն 8 տարի է իշխանություն եք։ Ու այս նախընտրական, այս գեղարվեստական շոուն, որ դուք հետազոտություն եք արել, ոչ թե որ դրանց դատեք, ոչ թե որ հետ բերեք, այլ որ նախընտրականից 4 ամիս առաջ գաք, ժողովուրդ, նայեք նախկինները ինչ են արել։ Հետո նախկինների սաղ մանկապարտեզները կպցնենք իրար, անիֆի 10%-ը չի անի։ Էդ է խնդիրը։ Եթե նրանց սկզբում գայիք դատեիք, ամեն ինչը հետ բերեք, դուք է խղճով աշխատեիք, ես պապայի արև ընդդիմադիր չէի ելնում։ Ես ծնվել եմ Երևանում, գնացել եմ մանկապարտեզ, պարոն Ավինյանի սիրած մեր քուչում է, այտենց մի հատ երեխա չի եղել, որ ուզեցել է գնա մանկապարտեզ, մանկապարտեզ չի եղել, բայց միևնույն է, ես ասում եմ, ճիշտ եք ասում, հաստատ գողացվել է, բայց եթե դուք 8 տարում չեք կարող դա հետ բերեք, դուք 10 տարի հետ մնաք, չեք կարողանալու հետ բերեք։